ասած որ երկուշաբաթվանից ասում ես երկուշաբ գրված որ անցել է արդեն, ասեմ չեմ ուզում որը նշեմ, բայց ասեց ամեն օր երկուշաբ գրվանից մենք փող կվճարենք աշխատավարձներից, մենք էլ ասացինք որ դուք չեք ուզում ճիշտ օրը նշեք, ուրբաթ օրը շաբաթվա վերջի օրն է, ուրբաթ օրը որ գանք մենք փողով գնանք տուն, բայց այսօր ինչպես տեսնում եք ուրբաթ օրը մենք եկել ենք սաղս փողի հետևից, կարելի ասել ճիշտ խոսալու մասին։ Մտել եք աշխատավարություն այսօր։ Այսօր չենք մտնում, մենք այսօր նոր հավաքվել ենք ժողովրդը որ մտնենք։ Երեք ես չեմ։ Քանի ամսվա աշխատավարձա մոտ, գիտեմ որ նոյեմբերից, նոյեմբերից։ Այստեղ եւ օդաչուներ են եւ տեխնիկական աշխատողներ։ Ինչպես ինժեներա-տեխնիկական աշխատողներ։ Լավ, իսկ նոյեմբեր ամսվան դա, չգիտեմ, չեմ ուզում կոնկրետիվ ասել, բայց մոտապես որքան է կազմում, հա, միջին աշխատավարձը։ Միջինը։ Պլատը տարբեր է։ Հա, հասկանալի է։ Մարկա 2 միլիոն, մարկա 3 միլիոն, ինչքան է 2 միլիոն։ Նոյեմբերից սկսած։ Նոյեմբերից սկսած։ Իսկ ես 7 ամիսների ընթացքում որ աշխատավարձ չի վճարվել, ո՞նց է քա, ապրել, ո՞նց է գոլա։ Չի կարող, դրա համար ամեն օր գալիս են։ Լուսը բացվել է, ասել են ուֆու խամա, վաղի ինչ են գերքելու այդ։ Դե լավ, դե։